Բարի երեկո հարգելի հետևորդներ, եթերում ABC լուրերն է, ես Գառնի Մութաֆյանն եմ, կարևորը նախ համառոտ։ Ձայնագրություն Բաքվի բանտից Դավիթ Իշխանյանը դիմել է մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանին։ Այս դատը բացված չէ 15 հոգու դեմ, այս դատը բացված է հայ ժողովրդի եւ հայոց պետականության դեմ։ Թուրքիայի ճնշում, թե ներքին որոշում, Լիտվայի պետական արխիվը հեռացրել է հայոց ցեղասպանության մասին հրապարակումը, ինչ դեր են ունեցել Անկարայի ու Լիտվայի իշխանությունները եւ ինչու Երևանից արձագանք չկա։ Հիշողության դեմ համակարգված պատերազմ, ով է լռեցնում անլռելի զանգակատունը։ Պատերազմի ռիսկերի շուրջ քննարկումներ ազգային ժողովում, փոխադարձ մեղադրանքներ իշխանության ու ընդդիմության միջև, ազգային ժողովի քառօրյա նստաշրջանը լարված է անցնում։ Պատերազմով սպառնացող գովազդ, ընդդիմությանը վերաբերող կեղծ տեղեկություններ, քաղաքացիական պայմանագրի ինֆորմացիոն արշավը։ Ելդրմհան, Թուրքիան ուժի նոր ազդակ է ուղարկում հրթիռի տեսքով, ինչ զենք է ցուցադրել Թուրքիան։ Ձայնագրություն Բաքվի բանտից։ Արցախի ազգային ժողովի նախագահ Դավիթ Իշխանյանը Բաքվից դիմել է մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանին, միջնորդելու մեղադրական ակտի եւ դատավճռի ամբողջական տեքստը իր ընտանիքին տրամադրելու համար։ Արցախի խորհրդարանի նախագահը շեշտել է, որ այս դատը միայն 15 հոգու դեմ չէ, այն հայ ժողովրդի եւ հայոց պետականության դեմ է, հստակ նպատակներով եւ հեռահար ռազմավարությամբ։ Ես չգիտեմ հարգարժան պաշտպանը կունենա այդ պատասխանատվությունը եւ վճռականությունը այցելելու, նաև մեզ տեսնելու եւ այդ դեպքում ավելի մանրամասն տեղեկություններ կունենա եւ կծանոթանա թե ինչպես է ընթացել, ինչ լուրջ եւ կոպտագույն խախտումներով ընթացել թե հետաքննությունը, ամբողջ քննությունը եւ թե դատավարությունը, մարդու իրավունքների, միջազգային իրավունքի, միջազգային նորմերի, այդ թվում նաեւ Ադրբեջանի Հանրապետության քրեական օրենսգրքի ընթացակարգի կոպտագույն խախտումներով։ Երեկ մենք մեզ այցելեց Ադրբեջանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Սաբինա Ալիևան եւ մենք կարողացանք որոշ տեղեկություններ իրեն փոխանցել։ Ես մարտի 12-ից պատրաստել էի նամակ, որպեսզի դիմում նամակ իրեն փոխանցելու, բայց մոտ 1-2 ամիս է չեմ կարողացել ինչ պատճառներով ոչ իրեն տեսնել, ոչ իրեն փոխանցել այդ նամակը։ Ես երեք փոխանցեցի եւ այնտեղ հստակ մեկ խնդրանք ունեի, որպեսզի մեր վճռի ամբողջական ադրբեջաներեն եւ հայերեն տարբերակները ինքը միջնորդի եւ փոխանցի իմ ընտանիքին ու իմ հարազատներին։ Ինչ վերաբերում է այս ծանր ժամանակներին, ես միայն մեր ժողովրդին կցանկանամ ոգու, կամքի եւ միասնության ուժ եւ պիտի ասեմ պինդ եղեք։ Սակայն անարդարությունը միայն իրավական դաշտում չէ։ Արցախում ոչնչացվել է հայոց ցեղասպանության նվիրված անլռելի զանգակատուն հուշակոթողը, կառույց, որը խորհրդանշում էր ոչ միայն պատմական հիշողությունը, այլև հավաքական ցավն ու ինքնությունը։ Հուշարձանը կառուցվել էր 2015-ին հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին ընդառաջ եւ իր մեջ ներառում էր նաեւ մասունքարան, դերձորից բերված աճյուններ։ Փորձագետների ագնահատմամբ խոսքը մշակութային ժառանգության ոչնչացման շարունակական գործընթացի մասին է, որը ըստ նրանց ուղղված է հիշողության ջնջմանը։ Ինչ հետևանքներ կարող է ունենալ այս գործընթացը եւ կլինի արդյոք արձագանք միջազգային մակարդակով, Սվետլանա Պետրոսյանի ռեպորտաժում։ Ադրբեջանն ավերել է հայոց ցեղասպանությանը նվիրված մարմարե հուշակոթողը, որը կանգնեցվել էր 11 տարի առաջ ցեղասպանության 100-րդ տարելիցին ընդառաջ։ Հուշակոթողի ճարտարապետներն էին Վլադիմիր եւ Միքայել Սարգսյանները, անվանակոչվել էր Պարույր Սևակի անլռելի զանգակատուն պոեմի հիման վրա, դառնալով պատմական հիշողության ու ցավի խորհրդանիշ։ Նախագծման աշխատանքները սկսվել էր դեռևս 2012 թվականին, գոյություն է ունեցել 20-ից ավելի նախագիծ, ուղղակի ճարտարապետական խորհուրդը ձևավորված ընտրել է մեկ նախագիծ, որը համապատասխան է այն տեղանքին, որտեղ որ պետք է կառուցվի եւ որոշում է կայացվել կանգնել հենց այն տարբերակի վրա, որը բացումը տեղի ունեցավ 2015 թվականի ապրիլի 24-ին։ Զանգակատան բարձրությունը 18 մետր է,
Կառուցվել է Ասկերանի շրջանի Սզնե գյուղից բերված սպիտակ մարմարից որպես հավաքական հիշողության եւ միասնականության խորհրդանիշ։ Զանգը այնպես են կախել հետո կառուցելուց հետո, որ յուրաքանչյուր այցելու ինքը կարողանա այդ զանգը հնչեցնել եւ զանգի խորհրդանիշն էլ չի պատահական, դա ընտրված է այն սկզբունքով, որ ահազանգ հնչեցվի, որ քանի դեռ ցեղասպանությունները կանխված չեն, դատապարտված չեն, նոր ցեղասպանությունների համար պարարտ հող է նախապատրաստում։ Զանգակատունը կառուցվել է պետական միջոցներով եւ համահայկական նվիրատվություններով։ Արժեքը եղել է 97 միլիոն դրամ հուշարձանի, որից 80 միլիոնը հատկացվել է Արցախի կառավարության եւ տարբեր նախարարությունների օժանդակությամբ, մյուս 17 միլիոնը մասնավոր անձանց եւ բարերարների միջոցով, ընդ որում մեր հասարակության մի զգալի մասը եւս ֆինանսական այդ օժանդակությանը ներգրաված է եղել։ Արցախի մշակութային ժառանգության օմբուդսմեն Հովիկ Ավանեսովը ներկա է եղել հուշակոթողի բացմանը։ Հիշում է, սպիտակ մարմարից կառուցված զանգակատունը պարզապես ճարտարապետական կառույց չէր, այն ներառում էր մասունքարան, դեռ ձորից բերված մարդկային աճյուններով, ինչն այն դարձնում էր խորապես խորհրդանշական վայր։ Երբ որ կառուցվել է զանգակատունը, այնպես է կառուցվել, որ զանգակատան հիմքում մասունքարան լինի։ Մասունքները հետագայում են տեղափոխվել եւ տեղադրվել, մասունքները բերվել է հատուկ սափորով եւ տեղադրվել է 2015 թվականի ապրիլի 17-ին այդ ժամանակ Արցախի գործող թեմի առաջնորդ Պարքև arczepiskopos Մարտիրոսյանի ձեռամբ եւ Արցախին այդ մասունքները նվիրել է Ցեղասպանության թանգարան ինստիտուտի կողմից։ Ավանեսովի խոսքով Դերձորը հայկական հավաքական հիշողության մեջ պարզապես աշխարհագրական անուն չէ, ցեղասպանության ողբերգության գագաթնակետն է, մի վայր, որտեղ 100 հազարավոր հայեր ենթարկվել են կոտորածների, բռնի տեղահանության եւ մահվան երթերի։ Այդպիսի հուշարձանի ոչնչացումը ոչ միայն նյութական կորուստ է, այլև ուղիղ հարված պատմական հիշողությանը, զոհերի հիշատակին եւ նրանց ժառանգների ինքնությանը։ Այդ հուշարձանի կառուցմանը արցախցիներս բավականին երկար ենք սպասել, հաշվի առնելով այն հանգամանքը, որ տարիներ շարունակ Արցախից գալիս էին Ծիծեռնակաբերդ ապրիլի 24-ին, այնպես է, որ այդ հուշարձանի բացումից անմիջապես հետո էլ այդ ավանդույթը շարունակվել է, բայց Արցախում եւս ունենք նման հուշակոթող, որտեղ որ ցեղասպանության յուրաքանչյուր տարելիցի ծաղիկներ են խոնարհում, հիշում ենք արդեն հայոց ցեղասպանության սրբադասված զոհերի հիշատակը։ Ավանեսովը նշում է, սա առաջին դեպքը չէ։ Արցախի տարածքում հայոց ցեղասպանությանը նվիրված 5-րդ հուշարձանն է ոչնչացվում։ Նախկինում ոչնչացվել էր նաև Բերձորի կառուցված պուրակը, որը դարձյալ կառուցվել է 100-ամյակի նախաշեմին, որի տարածքում ներկայումս մզկիթ է կառուցված։ Շուշիում կառուցվող մզկիթ եւ թանգարանը եւս ցեղասպանության հուշահամալիրի, որի տարածքում նաև հայերենական պատերազմի, արցախյան պատերազմի զոհերի հիշատակին հուշարձաններ կար, այդ տարածքում էր կառուցված։ Հադրութի շրջանում մի շարք գյուղերում տեղակայված խաչքարերը, որ հուշահամալիրների տարածքում են եւս ոչնչացված է։ Բայց ինչպես են ընտրվում ոչնչացման օրերը, Ավանեսովը այստեղ պատահականություն չի տեսնում։ Նույն հայոց ցեղասպանության 111-րդ տարելիցից անմիջապես հետո նույն սկզբունքով նախկինում սեպտեմբերի 2-ին Արցախի արտաքին գործերի նախարարության շենքը քանդեցին եւ այլ կառույցներ, սա Ադրբեջանի քաղաքականությունն է։ Նրա համոզմամբ Ստեփանակերտի հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցին նվիրված զանգակատան ոչնչացումը պետք է դիտարկել ոչ թե որպես առանձին գործողություն, այլ որպես շարունակական ու համակարգված քաղաքականության մաս։ Քաղաքականություն, որի նպատակը հայկական պատմամշակութային ժառանգության վերացումն է եւ պատմական հիշողության խեղաթյուրումը։ Այս իրողությունը, ընդգծում է նա, պահանջում է ոչ միայն գիտական փաստագրում, այլև միջազգային հանրության հստակ ու գործնական արձագանք։ Սվետլանա Պետրոսյան, Մեհեր Դավթյան, ABC Media։
Իսկ Անկարայի ճնշումների աշխարհագրությունն ընդլայնվում է։ Լիտվայի կենտրոնական պետական արխիվը հեռացրել է հայոց ցեղասպանության մասին հրապարակումը, առաջացնելով բուռն արձագանքներ թե լրատվամիջոցներում, թե փորձագիտական շրջանակում։ Պաշտոնական Վիլնյուսը խոսում է ներքին որոշման մասին, սակայն հաստատվում է թուրքական կողմը ևս իր դիրքորոշումն է փոխանցել։ Ի դեպ, հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը տեղյակ չի եղել որոշման մասին, թեև թեման առնչվում է թանգարան ինստիտուտին, սակայն կառույցը նշում է, որ դա ամբողջապես Լիտվայի ներքին գործերի տիրույթում գտնվող հարց է։ Սա պարզապես խմբագրական քայլ էր, թե արտաքին ճնշման արդյունք եւ ինչու Հայաստանի պաշտոնական կառույցները դեռ չեն արձագանքել։ Թուրքիայի ճնշմամբ Լիտվայի կենտրոնական պետական արխիվը հայոց ցեղասպանության մասին ապրիլ 24-յան գրառումը հեռացրել է Facebook-ից ու պաշտոնական կայքից։ Թուրքական կողմը կարծիք էր փոխանցել, հրապարակումը քաղաքական բովանդակություն ունի։ Լիտվայի գլխավոր արխիվագետը կենտրոնական արխիվի ղեկավարը մեծ հետ զրույցում չհերքեց, ցեղասպանությանը վերաբերող հրապարակումը իսկապես հեռացվել է իրենց էջից։ Թուրքիայի դեսպանատան ներկայացուցիչները կապ են հաստատել գլխավոր արխիվավարի գրասենյակի հետ եւ հայտնել իրենց տեսակետը գրառման վերաբերյալ։ Նույնիսկ այդ քննարկումից առաջ կենտրոնական պետական արխիվը գրառումը հեռացնելու վերաբերյալ իր ներքին որոշում ներկայացրել։ Մենք մի քանի անգամ զանգահարեցինք Հայաստանում Լիտվայի դեսպանություն հասկանալու համար, թե արդյոք նրանք տեղեկացված են Լիտվայի կենտրոնական պետական արխիվի նման որոշման վերաբերյալ։ Մեր զանգերը անպատասխան մնացին։ Մենք մոտեցանք Հայաստանում Լիտվայի դեսպանատուն, սակայն այստեղ որևէ մեկը չգտնվեց, որ կկարողանար պատասխանել մեր հարցերին։ Մեզ խնդրեցին գրավոր հարցում ուղարկել։ Հրապարակման հեռացումը լիտվական լրատվամիջոցների քննադատությանն է արժանացել։ Մամուլը գրում է, որ արխիվի այս որոշմանը ոչ միայն Թուրքիայի դեսպանատունն է մասնակից եղել, այլև Լիտվայի արտգործնախարարությունը, ճնշման տեսքով։ Այս մասին տեղի լրատվամիջոցներին պատմել է նաև արխիվի փաստաթղթերի բաժնի ղեկավարը, նշելով, որ պաշտոնական զանգ է ստացել արտգործնախարարության ներկայացուցիչներից։ Արտաքին գործերի նախարարությունը մտահոգություն է հայտնել այն մասին, թե արխիվի կողմից սոցիալական ցանցում հրապարակված գրառումը կվնասի Լիտվայի եւ Թուրքիայի երկարաժամկետ հարաբերությունները։ Թուրքիայի դեսպանության պահանջը միայն բավարար չէր այդ որոշումը կայացնելու համար եւ զարմանալի չէ, որ արտգործնախարարության կողմից եւս ճնշում եղել է, կարծում է արտակարգ եւ լիազոր դեսպանը։ Թուրքիան եղել եւ մնում է Եվրոպական միության համար իրենց գլոբալ քաղաքականության առաջատարը, իրենք ամենատարբեր ներկայացուցիչների մակարդակով հայտնել են, որ անգամ Հայաստանի պարագայում իրենք Թուրքիային դիտարկում են որպես ռեգիոնալ վերահսկիչ եւ իրենց քաղաքականության օպերատոր, եւ այս պարագայում թուրքական պահանջներին տուրք տալը զարմանալի չէ։ Փորձագետների պնդմամբ Անկարան ու Վիլնյուսը ներկայումս ռազմավարական լուրջ հարաբերություններ չունեն։ Ավելին, Լիտվայի Սեյմասը 2015-ին ընդունել է հայոց ցեղասպանությունը ճանաչող բանաձև։ Այս գործում մեծ ներդրում ունի նաև Հայ դատի գրասենյակը։ Գրասենյակում մտահոգիչ են համարում, որ Լիտվայի պետական կառույցներից մեկը նման որոշում է կայացնում, մինչդեռ երկրում Հայաստանի դեսպանությունը որևէ կերպ չի արձագանքում։ Այն արդյունքը, որին մենք հասել ենք հայոց ցեղասպանության միջազգային ճանաչման համատեքստում, չի սպասարկվել ըստ էության։ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական գերատեսչության կողմից, տեղում դեսպանատների կողմից եւ նման գործողությունները նաեւ դրա արդյունքն է, որովհետեւ տեղի հայկական դեսպանատունը վստահաբար ուներ բոլոր գործիքակազմերը, թվում Լիտվայի Սեյմասի 2015 թվականի որոշումը սա կանխելու կամ վերականգնելու համար, ինչը չի անել փաստորեն։ Սա վատ նախադեպի սկիզբ կարող է լինել, հատկապես այն պարագայում, երբ Հայաստանի ներկա վարչակարգը հրաժարվել է ցեղասպանության ճանաչման օրակարգից, պնդում է Ղուկասյանը։ Ապրիլի 25-ին էլ Ադրբեջանն էր Նյու Յորքի քաղաքապետին քննադատել հայոց ցեղասպանությանը վերաբերող հրապարակման համար եւ պահանջել հեռացնել գրառումը։ Մինչ Թուրքիան ջանքեր է ներդնում հայոց ցեղասպանության էջը պատմությունից ջնջելու, ոչ Հայաստանում Լիտվայի դեսպանատանը, ոչ արտգործնախարարությունում տեղյակ չէին կատարվածից։ Հայաստանի արտաքին գործերի գերատեսչությունը որևէ կերպ չմեկնաբանեց, գրավոր հարցում պահանջեցին։ Սեդակ Յուրեղյան, Էրիկ Մալաքյան, Նոնա Գևորգյան, ABC Media։
Այս ամենի ֆոնին Երևանում խոսում են խաղաղության մասին։ Բաքվի հետ չլուծված հարցեր կան, բայց խաղաղությունն իրական է, վստահեցնում է Արարատ Միրզոյանը։ Երևանյան երկխոսություն միջազգային համաժողովին Միրզոյանն ասել է, որ սահմանին ավելի քան 1 տարի է զոհեր չկան, իսկ Ադրբեջանը վերացրել է դեպի Հայաստան բեռների տարանցման սահմանափակումները։ Բայց մեկ նախադասությամբ էլ հիշել ու հիշեցրել է, որ Բաքվում դեռ պահվող անձինք կան։ Միրզոյանը անդրադարձել է նաև Թուրքիայի հետ հարաբերություններին, հայտարարելով, որ երկխոսությունը հրաշալի է, սակայն սահմանը շարունակում է մնալ փակ։ Ըստ նրա, կողմերը պատրաստ են սահմանը ամբողջությամբ բացելու, որոշ պայմանավորվածություններ արդեն իրականացվում են, մյուսները դեռ մշակման փուլում են։ Թուրքիայի փոխնախագահ Ջևդետ Յիլմազն էլ հայտարարել է, թե միջին միջանցքի զարգացումն ու այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի բացումը կբարձրացնեն տարածաշրջանի անվտանգության մակարդակը եւ կհանգեցնեն տնտեսական աճի։ Ըստ թուրքական կողմի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև արդեն իսկ նկատելի առաջընթաց կա եւ խաղաղությունը շատ մոտ է։ Մենք հավատում ենք, որ խաղաղությունը շատ մոտ է։ Հայաստանն ու Ադրբեջանը զգալի առաջընթաց են արձանագրել այդ ուղղությամբ։ Այս նպատակին հասնելու դեպքում ռազմավարական կարևորություն ունեցող Հարավային Կովկասը թե տարածաշրջանում, թե գլոբալ տեսանկյունից շատ ավելի նշանակալի դերակատարություն կստանձնի։ Թուրքիան ցուցադրել է իր ամենահավակնոտ հրթիռային ծրագիրը՝ Yıldırım Han-ը, որը ըստ ներկայացված տվյալների կարող է հասնել մինչև 6000 կիլոմետր հեռավորության։ Այս ցուցադրությունը միայն ռազմական տեխնոլոգիայի մասին չէ։ Փորձագետների գնահատմամբ այն նաև քաղաքական ազդակ է ուղղված թե տարածաշրջանին, թե ՆԱՏՕ-ի գործընկերներին։ Ինչ հնարավորություններ ունի այս հրթիռը եւ ինչ կարող է փոխել ուժերի բալանսում, ռեպորտաժում։ Yıldırım Han միջմայրցամաքային բալիստիկ հրթիռ։ Թուրքիայի պատմության մեջ ամենահավակնոտ հրթիռային ծրագիրն է։ Թուրքիայի պաշտպանության նախարարի խոսքով երբևէ ստեղծված ամենաերկար հեռահարությամբ հրթիռն է, որ ներկայացրել են ՍՀ 2026 ցուցահանդեսում։ Թեև պաշտոնական տվյալները չափազանց սահմանափակ են, ցուցահանդեսում ներկայացվածը վկայում է մոտ 6000 կիլոմետր հեռահարության մասին, ինչը հրթիռը կարգում է միջմայրցամաքայինների շարքում։ Թուրքիայի տարածքից արձակվելու դեպքում հրթիռի մոտ 6000 կիլոմետր հեռահարությունն ապահովում է լայն ռազմավարական աղեղ, ընդգրկելով Եվրոպայի մեծ մասը, Մերձավոր Արևելքը, Ռուսաստանի արևմտյան հատվածները, ինչպես նաև Հյուսիսային Աֆրիկայի եւ Կենտրոնական Ասիայի որոշ շրջաններ։ Ի տարբերություն նախորդ պինդ վառելիքով համակարգերի, նոր հրթիռը ըստ երևույթին աշխատում է հեղուկ վառելիքով։ Այն հրթիռին տալիս է ավելի մեծ ուժ եւ հեռահարություն։ Yıldırım թուրքերեն նշանակում է կայծակ, իսկ Han վերջածանցը խան, տիրակալ, ղեկավար։ Իդեպ, Թուրքիան Yıldırım ազգանունով վարչապետ է ունեցել 2016-ից 18 թվականներին։ Թուրքիան Yıldırım Han-ը ներկայացնում է ոչ միայն որպես տեխնիկական ձեռքբերում, այլև քաղաքական ազդանշան։ ՆԱՏՕ-ում համադրելի կարողություններ ունեն միայն Միացյալ Նահանգները, Միացյալ Թագավորությունը եւ Ֆրանսիան։ Թուրքիայի մուտքը նման հեռահարության հրթիռների արտադրություն ըստ թուրքական ու միջազգային մամուլի լարվածություն է ստեղծում դաշինքի ներսում։ Նկատենք, մինչ Ֆրանսիան ու Գերմանիան ուսումնասիրում են 1000-ից 2000 կիլոմետր հեռահարությամբ համակարգեր ստեղծելու հնարավորությունը, Թուրքիան ներկայացնում է միանգամայն այլ մակարդակի համակարգ։ Միջազգային վերլուծությունների համաձայն չի բացառվում, որ Անկարան փորձի դիրքավորվել որպես մատակարար կամ գործընկեր եվրոպական երկար հեռահարությամբ ռազմական ապագա նախագծերում։ Անիա Բաղյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Հայդատի Եվրոպայի գրասենյակը կոշտ արձագանք է տվել Հայաստան-ԵՄ գագաթնաժողովի արդյունքներին, նշելով, որ քննարկումներում ամբողջությամբ բացակայել է Արցախի թեման։ Կազմակերպությունը հիշեցնում է Եվրոպական խորհրդարանի վերջին բանաձևը, որը դատապարտում է արցախցիների էթնիկ զտումը եւ պահանջում անհապաղ ազատ արձակել Բաքվում պահվող հայ գերիներին։ Սակայն ըստ գրասենյակի գագաթնաժողովի համատեղ հռչակագիրը այս հարցերի շուրջ լուռ է մնացել, հակասելով հենց եվրոպական քաղաքական ուղերձներին։ Տեղափոխվենք խորհրդարան, որտեղ ընթանում է հերթական քառորյա նստաշրջանը լարված մթնոլորտում։ Նախքան դահլիճում քննարկվող թեմաներին անդրադառնալը լսենք, թե ինչ է քննարկվել խորհրդարանի միջանցքներում։
Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը պատասխանել է լրագրողների հարցերին։ Բելարուսի հետ հարաբերությունների մասին խոսելիս Սիմոնյանն ասել է, որ հապկում գործընկերոջ նկատմամբ Հայաստանի պետականության նկատմամբ անհարգալից վերաբերմունքն ու Ադրբեջանի հետ 44-օրյա պատերազմ նախապատրաստելն է վատացնում հարաբերությունները։ Քաղաքական կուրսը դա ամեն պետության ընտրության հարց է, Հայաստանի Հանրապետության համար մարդու իրավունքները, ազատությունները կարևորագույն արժեքներ են եւ ես կարծում եմ, որ ամեն պետություն իր օրինակն է ընտրում, մենք ընտրել ենք Հայաստանի ժողովրդավարացման ճանապարհը, իրանք մի քիչ այլ ճանապարհ են։ Ալեն Սիմոնյանին հունից հանել է հարցը, թե հայ-ռուսական հարաբերությունների վրա վատ չեն անդրադառնա արդյոք Երևանում անցկացված Եվրոպական գագաթնաժողովին եվրոպացի տարբեր պաշտոնյաների հնչեցրած մտքերը։ Նախկինում մենք եղել ենք ծնկած, որովհետև մեր նախագահական ընտրությունները անցել են կեղծիքներով եւ հələ կենտրոնական ընտրական հանձնաժողովը չհայտարարած արդյունքները Ռուսաստանը շնորհավորել է, նշանակել է ստեղ նամեսնիկ։ Մեր ուժայինների մեծ մասը ղեկավարները ճշտվել են այդ երկրի հետ։ Մեր քաղաքական ամբողջ կոնյունկտուրան, մեր քաղաքական սաղ ուղեցիրը հաստատ բանալվել է, համաձայնեցվել է եւ զուգահեռ տարվել է։ Մեր դեսպանները մեծ պետություններում իրանց դեսպանների հետ համագործակցել են, որ հանկարծակի մենք անկախություն ենք ունեցել քաղաքական իմաստով։ Մենք մինչև 18 թվական անկախություն չենք ունեցել։ Քաղաքական օրակարգը կրկին լարված է, անվտանգային հարցերից տարածաշրջանային շփումներ։ Փաշինյանի վերջին հայտարարության քննարկումը տեղափոխվել է ազգային ժողով, որտեղ ընդդիմությունն ու իշխանությունը փոխադարձ մեղադրանքներ են հնչեցնում հնարավոր ռիսկերի եւ պայմանավորվածությունների շուրջ։ Այս ֆոնին նոր շեշտադրում է անում նաեւ Ալեն Սիմոնյանը, հայտարարելով, որ պատրաստ է այցելել Բաքու եւ իր ադրբեջանցի գործընկերոջը հրավիրում է Երևան։ Ինչ է տեղի ունենում քաղաքական դաշտում եւ ինչ ազդակներ են հնչում այս հայտարարությունների ֆոնին ռեպորտաժում։ Սեպտեմբերին առանց Փաշինյանի ղեկավարման նոր պատերազմ կլինի, սա այն հարցն է, որը Փաշինյանի աղմկահարույց հայտարարությունից հետո այսօր քննարկվում է ոչ միայն քաղաքական դաշտում, այլև լայն հանրության շրջանում։ Ազգային ժողովում թեման անմիջապես տեղափոխվեց հարցուպատասխանի դաշտ։ Հայաստան խմբակցության падգամավոր Արմենուհի Գյուրեղյանը դիմելով արտաքին հետախուզության ծառայության պետ Քրիստինե Գրիգորյանին ընդգծեց, որ Փաշինյանը բավարար պայմանավորվածություններ ունի Ադրբեջանի հետ։ Եվ սա ըստ падգամավորի լուրջ հարցեր է առաջացնում։ Արդյոք այս հայտարարությունը ձեր ծառայության օպերատիվ արտաքին հետախուզության ծառայության որոշակի տվյալների հիման վրա էր արված, թե դուք տեղյակ չէիք այդ հայտարարությունից եւ եթե ոչ, ապա արդյոք դուք փորձել եք հասկանալ ինչ հիմքով նման հայտարարություն արվեց եւ փորձել եք արդյոք օպերատիվ հետախուզական որոշակի տվյալներ ստանալ։ Ի պատասխան Հայաստանի արտաքին հետախուզության ծառայության պետը նշեց, որ իրենք որևէ տեղեկության չեն սպասում Հայաստանի անվտանգային ռիսկերի վերաբերյալ, որպեսզի սկսեն ճշտումներ անել։ Դա անում են 24 ու 7 ռեժիմով։ Ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը որոշեց ինքը եւս նույն թեմայի շրջանակում հարց ուղղել ԱՀԾ պետին։ Եթե տեսականորեն Հայաստան դաշինքը կամ մեկ այլ ուժ, որը կիսում է Հայաստան դաշինքի առաջարկները, առ այն, որ կրկնում եմ, Հայաստանը չպիտի սահմանափակվի իր 20743 կիլոմետր քառակուսիով կամ պիտի վերաբանակցի խաղաղության պայմանագիր եւ այսպես շարունակ։ Եթե այսպիսի ուժը գա իշխանության եւ անի այն, ինչ խոստանում է, որ պիտի անի, այսինքն այս իմ նշածները ընդունի որպես Հայաստանի քաղաքականություն, արդյոք լայնամասշտաբ պատերազմի հավանականությունը կմեծանա, կփոքրանա, թե կմնա նույնը։ Շնորհակալություն։ Գրիգորյանը որպես եզրակացություն հաստատեց Ռուբինյանի վարկածը, որ ազգային ժողովի փոխնախագահի հայտարարություններն ամենապարզ տրամաբանության պայմաններում խոսում են խաղաղության ճարտարապետությունը քանդելու եւ կոնֆլիկտին վերադառնալու մասին։ Բայց դաշնակցական падգամավորն արդեն ամբիոնի մոտ պատերազմ բերողների մասին մի քանի նկատառում արեց։ 3 պատերազմ բերած ուժը այսօր եկել եւ խոսում է խաղաղության մասին։ 3 պատերազմ բերած ուժը այսօր փորձում է համեմատվել մի քաղաքական ուժի հետ, որի ղեկավարի իշխանության օրոք երկրում պատերազմ չի եղել։ Դաշնակցական падգամավոր Արթուր Խաչատրյանին էլ դուր չի գալիս ԿՊԱ-կանների նիստերից ուշանալը։ Արդեն 5 տարվա ընթացքում այդ ուշացումները քրոնիկական են, պարոն Ալեքսանյան։ Ձեր ֆրակցիայով փոխավակվեք, մի հատ ժամացույց արեք մարդուն։ Ձեզ ո՞նց կլինի։ Բայց սրա մասին չէր, որ ուզում էր խոսել Խաչատրյանը։
Կա մի հատ եզրույթ, որը կոչվում է ռացիոնալիզացիա։ Դա այն չի, որ ձախականջը աջ ոտով քոյելու փոխարեն կարելի աչականջը աջ ձեռքով քորել։ Դա ցանկացած անտրամաբանական բան, տրամաբանական փաստարկներով հիմնավորելու տենդենսն է։ Խաչատրյանը խոսեց պատերազմ բերողների մասին, նկատի ունենալով հենց ԿՊԱ-ականներին, որոնք անընդհատ խոսում են, որ եթե ընդդիմադիրները լինեն իշխանության ղեկին, ապա երկրին պատերազմ կսպառնա։ Միգուցե հետ գնանք նայեք, թե պատերազմ ով բերեց, ինչպես եղավ, ինչ դիրքորոշում ուներ Նիկոլ Փաշինյանը մինչև հեղափոխության ժամանակ եւ մինչև 20 թվականը։ Հետո Ալեն Սիմոնյանի ճեպազրույցն էր խորհրդարանի միջանցքում։ Նա հարմար պահի պատրաստվում է մեկնել Բաքու, իսկ Ադրբեջանի իր պաշտոնակցին հրավիրում է Երևան։ Խաղաղության չափորոշիչը իմ համար դա մեր երեխաների չզոհվելն է։ Մեր երկստեք իրար նկատմամբ քաղաքական ագրեսիվ հայտարարություն չանելն է։ Բայց լրագրողներին նաև հուզում էր մեկ այլ հարց. Ալիևը արցախցիներին սեպարատիստ է անվանել։ Ինչու լռեց Փաշինյանը։ Ձեր գնահատականները խոսակցության վերաբերյալ շատ մակերեսային են հարգելիս եւ ինչ վերաբերում է ասելիքներին, այդ ասելիքը այնքան ենք ասել, որ եկել ենք ասել ենք նրան, որ ունենք խաղաղության պայմանագիր։ Ասել ենք նրան, որ մեր հարաբերությունները հասել են, որ մենք առևտուր ենք անում։ Իդեպ հենց առևտրի մասին Հայաստան խմբակցության падգամավոր Արթուր Խաչատրյանը գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանից բացատրություն խնդրեց Նիկոլ Փաշինյանի ազգային ժողովում արած հերթական հայտարարության վերաբերյալ, որով Փաշինյանը պնդում էր արել, թե իբր ադրբեջանական նավթամթերքի ներմուծումը վերջին գործոնն էր, որի արդյունքում ավարտվեց նավթամթերքի շուկայում մենաշնորհի կազմաքանդման օպերացիան։ Եվ երկրորդը հայտարարեց, որ գործում է մաֆիա հայաստանյան եւ ոչ հայաստանյան։ Խնդրեմ տեղեկացնեք, արդյոք դուք, կարող եմ բառացի կարդամ, բայց գաղափարը դա է։ Խնդրեմ տեղեկացրեք կամ մեզ որոշ տեղեկություններ տվեք, այդ ինչ մաֆիայի մասին է խոսքը։ Աննա Վարդապետյանն ասաց, որ կոնկրետ հաղորդման փաստով նախաձեռնված վարույթ հարուցված չէ։ Հաղորդում չի ներկայացվել։ Ինչ վերաբերում է Վեդիի մանկապղծության գործին, Վարդապետյանի խոսքով նախաձեռնված վարույթը գտնվում է գլխավոր դատախազության անմիջական վերահսկողության ներքո եւ առաջիկայում կքննարկվեն նաեւ խիստ խափանման միջոցների կիրառման հարցերը։ Նախընտրական պայքարը տեղափոխվում է ոչ թե ծրագրերի, այլ ինֆորմացիոն դաշտ։ Համացանցում ակտիվորեն տարածվում են գովազդներ, որոնք ընտրությունը ներկայացնում են որպես ընտրություն պատերազմի եւ խաղաղության միջև։ Իսկ զուգահեռ շրջանառվում են նաեւ ընդդիմության վերաբերյալ կեղծ տեղեկություններ։ Փորձագետների գնահատմամբ սա կազմակերպված ինֆորմացիոն արշավ է, որի նպատակը ոչ միայն մրցակիցներին թիրախ դարձնելն է, այլև ընտրողների տրամադրությունների վրա ազդելը։ Իսկ որտեղ է անցնում քարոզչության եւ մանիպուլյացիայի սահմանը, Անահիտ Սարգսյանի ռեպորտաժում։ Ուզում ես նոր պատերազմ, զոհեր ու անկախության կորուստ, թե ուզում ես խաղաղ ու զարգացած Հայաստան։ Ահա այս գովազդը կարող է շատ անսպասելի եւ ոչ պատշաճ պահի հայտնվել YouTube-ի ձեր էջում, հնարավոր պատերազմի սպառնալիքների տեղատարափով։ Այս գովազդը ակտիվորեն տարածվում է նաև գիծ քարոզչությամբ զբաղվող էջերով, օրինակ հաղթելու ենքով։ Ընտրությունը դրվում է պատերազմի եւ խաղաղության կուսակցությունների միջև։ Չմոռանանք, որ վերջերս Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ եթե ինքը չվերընտրվի, ապա կլինի պատերազմ։ Ելնելու է պատերազմ սեպտեմբերին ու աղետաբեր պատերազմ։ Եթե քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը սահմանադրական մեծամասնություն չեմ ասում ընտրություններում հաղթի։ Էջում տարածվում են նաև արհեստական բանականությամբ ստեղծված ծաղրական գրառումներ եւ տեսահոլովակներ։ Էջն ունի 45000 հետևորդ։ Գործ ունենք շանտաժի հետ, որը չի ուղեկցվում որևէ լուրջ փաստարկով եւ անկասկած միտված է քաղաքական ընդդիմախոսներին կամ քաղաքական ընդդիմությանը թիրախավորելուն եւ այդ քարոզչական նենգափոխմամբ որպես պատերազմահեն ներկայացնելուն։ Ըստ վերլուծաբանի իշխանության իրականացրած այսպիսի տեղեկատվական արշավը վկայում է, որ ԿՊ-ն ունի լուրջ մտահոգություններ ընտրության արդյունքի վերաբերյալ եւ հասարակությանը ներկայացնելու փաստարկների պակաս։ Որքան մոտենում է 2026 թվականի խորհրդարանական ընտրությունը, այդքան ակտիվանում են իշխանական կեղծ օգտահաշիվները, ապատեղեկությունն ու մանիպուլյացիան։ Թիրախում մրցակիցներն են, նպատակը սևացնելը։ Շատ տարածված տեխնոլոգիա է, երբ որ կեղծ օգտահաշիվներով դիմացինի դեմ հակաքարոզչություն են իրականացնում, մասնավորապես ռուսամետ 3 ընդդիմադիր ուժերի դեմ քարոզչանության քարոզարշավ են իրականացնում եւ քարոզչանությունները են
բավանդակությունն են զարգացնում, որ այդ երեք ուժերի իշխանության գալու դեպքում պատերազմ սկսի եւ այլն։ Դեռևս մայիսի 2-ին անհայտ ծագումով սրտացավ Հայաստանն է հրապարակում արել, որ իբր Սամվել Կարապետյանը հայտարարել է, թե պետք է ամեն գնով օգնենք մեր դաշնակից Ռուսաստանին Ուկրաինայի դեմ պատերազմում։ Նույն հրապարակումը տեսնում ենք նաև հերթական անհայտ ծագման զարմանալի աշխարհանունով էջում։ Պաշտոնական մակարդակով են տարածվում այդ կեղծ տեղեկությունները ընդդիմության մասին, ասում է Հակոբ Բադալյանը։ Ես ինչու եմ շեշտում պաշտոնական մակարդակը, որովհետև հասկանալի է բոլոր կողմերն էլ ունեն այսպես համակիրների շրջանակներ, ունեն ոչ ֆորմալ խողովակներ, քարոզչական տարբեր հնարքներ կիրառելու համար։ Սա քաղաքականության մասն է եւ սա ժամանակակից տեղեկատվական տեխնոլոգիաների պայմաններում անխուսափելի մասն է։ Սրտացավ Հայաստան էջում տեղ է գտել արհեստական բանականությամբ ստեղծված լուսանկար, որում Սամվել Կարապետյանն է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի ձեռքը սեղմելիս։ Իսկ զարմանալի աշխարհը ողողված է նաև զարմանալի գրառումներով, որոնցում ակնհայտորեն տարվում է ՔՊԻ քարոզը եւ ցեղ շպրտվում մրցակիցների վրա։ Իդեպ այս էջն ունի ավելի քան 36000 հետևորդ։ Այս էջին շատ նման, սակայն հետևորդների շատ ավելի մեծ բանակ ունեցող մեկ այլ աղբյուր է News Armenian, որն աչքի է ընկնում, տեսեք թե ինչ է կատարվում նախաբաններով։ Հաջորդն էլ հայկական տիրույթ կոչվող էջն է, որտեղ վարչապետի թեկնածուներին, նրանց կուսակիցներին եւ ընդդիմադիր գործիչներին վերաբերող սրպարտիչ գրառումներ են։ Այս էջն ունի 46000 հետևորդ։ Քաղտեխնոլոգի դիտարկմամբ ընդդիմադիր ուժերը տեղեկատվական արշավի հարցում թույլ են աշխատում, մինչդեռ սև PR-ը շարունակում է աշխատել իրենց դեմ։ Կա սև PR, որը նորմալ է։ Որը նորմալ է։ Ինչ կարող ենք ընդհանուր ամփոփել մեկ բառով։ Քարոզարշավի մասնակից ուժերի քարոզանտրաշավային ուրեմն գնահատականը 3 է այդ հիմնականին, որովհետև 3 կամ 3-ից ան է, որտեղ ոչ մեկ էլ իր պոտենցիալով ուժերի ամբողջ պոտենցիալով չի աշխատում։ Փորձագետների դիտարկմամբ քաղաքացիական պայմանագիրը բացի հանրային հեռուստաընկերությունից եւ պետական բոլոր քարոզչամիջոցներից գործածում է նաեւ ստվերային միջոցներ։ Այսինքն իշխող ուժն անհանգստանում է, որ ընտրությունն իր օգտին չի ավարտվելու եւ օգտագործում է օգտահաշիվների, մեդիա մանիպուլյացիայի միջոցով հասարակությանն ուղղորդելու հնարքը։ Անահիտ Սարգսյան, Աշոտ Բարբարյան, ABC Media։ Իդեպ միջազգային իրավաբան Ռոբերտ Ամստերդամն այսօր եղել մեր խմբագրությունում, խոսել Հայաստանում ստեղծված վիճակի ներքաղաքական խնդիրների մասին։ Ասում է միջազգային հանրությունն անտեսում է Հայաստանում տեղի ունեցող բռնաճնշումները։ Ամստերդամը պարզաբանել է, թե ինչու է միջազգային հանրությունը լուռ հետևում Հայաստանում տեղի ունեցողին։ Ոչ, միջազգային հանրությունն անտեսում է Հայաստանում տեղի ունեցող բռնաճնշումները, եւ դա արվում է մի շարք պատճառներով։ Նախ նրանք ամբողջությամբ կենտրոնացած են Միջանցքի վրա, եւ աշխարհակաղակական տեսանկյունից դա գերակայում է Հայաստանին վերաբերող բոլոր հարցերին։ Երկրորդ, նրանք համոզված են, որ Նիկոլ Փաշինյանը բանակցություններում կզիջի Իլհամ Ալիևին, քանի որ իրենց գնահատմամբ նա շատ թույլ առաջնորդ է համեմատած պարոն Ալիևի հետ, որը դիտվում է որպես ուժեղ եւ ազդեցիկ ղեկավար։ Երրորդ, Ալիևն ունի նավթ ու գազ եւ այնպիսի լծակներ, որոնք նրանց կարծիքով Փաշինյանը չունի։ Ողբերգականն այնն է, որ Հայաստանը Եվրոպական միության հետ ունի գործընկերություն, որը ենթադրում է ԵՄ աջակցություն, օրենքի գերակայության ապահովման հարցում, սակայն ԵՄ-ն խախտել է այդ գործընկերությունը, երբևէ չբարձրաձայնելով անօրինական կալանքների, եկեղեցու դեմ հարձակումների, լրագրողների նկատմամբ ճնշումների եւ այն շարունակական քայլերի մասին, որոնց միջոցով Փաշինյանն օրենքն օգտագործում է իր սեփական կարիքներին ծառայեցնելու համար։ Որդիների կանչ հասարակական կազմակերպությունը հայտարարություն է տարածել, որով իր աջակցությունն է հայտնում ուժեղ Հայաստան դաշինքին։ Հասարակական կազմակերպությունը հայտարարություն է տարածել ու շեշտել, որ պետությունը կանգնած է ճակատագրական երկընտրանքի առջև, շարունակվելու որպես հայկական պետություն կամ անփառունակ լուծվելու թուրք-ադրբեջանական պետությունների միջև։ Այս բարդ ժամանակներում բոլորս պետք է լինենք համախմբված եւ հետեւողական մեր սկզբունքներին, հավատարիմ մեր ազգային արժեքներին եւ անդավաճան նահատակված զինվորների թափված Արիանը, ասված է հայտարարության մեջ։ Այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, շարունակեք հետևել մեզ սոցիալական բոլոր հարթակներում, ABC լուրերը եթերում կլինի առավոտյան ժամը 9-ին, մինչև վաղը բարի գիշեր։